Պարոն ձեր անձը հաստատող փաստաթուղթը փոխանցեք քարտուղարության։ Խնդրում եմ նաև արտահայտվելու իրավունք տաք, պարոն Հովակիմյան, որ հետագայում հաշվի առնեն այն թերությունները։ Պարոն Բաբայան, պարոն Բաբայան, պարոն Բաբայան, դադարեք, պարոն Բաբայան, պարոն Բաբայան, շնորհակալություն շահագրգիռ լինելու համար։ Տիկին Գրիգորյան, Գևորգյան, Տիկին Գևորգյան, անձ հաստատող փաստաթուղթը կներկայացնեք։ Գրավոր կներկայացնեք իմ ՀԿ-ին։ Բաբայան Սեմյոն Շալվայի նույնականացման քարտ։ Պարոն Բաբայանը նաև նիստում հաստատեց, որ հաստատում է իր ինքնաբացարկի դիմումները։ Շնորհակալություն։ Նաև պատճառները ես կուզենայի ասել։ Պարոն Բաբայան, պատճառների խնդիր չկա։ Ես ստիպելու հանգամանք, պարոն Բաբայան, դադարեք խոսել։ Դուք պատգամավորի թեկնածու եք։ Դուք մինչև, պարոն Բաբայան, պարոն Բաբայան, քանի ձեզ, ձեր գրանցումը ուժի կորցած չեն ճանաչել, դուք պատգամավորի թեկնածու եք, դա բավականին վեհ կոչում է և խնդրում եմ ձեզ զուգահեռ չխոսել։ Պարոն Բաբայան, պարոն Բաբայան, պարոն Բաբայան, պարոն Բաբայան, շնորհակալություն, դուք կարող եք վերադառնալ ձեր տեղը, բայց պիտի չխոսեք, միկրոֆոնը անջատեք, միկրոֆոնը անջատեք։ Պարոն Բաբայան, դուք արտահայտվելու իրավունք ունեիք ընդամենը հաստատելու ձեր դիմումը, այլ արտահայտվելու իրավունք այս նիստում, այս հարցով չունեք, որովհետև այս Պարոն Բաբայան, դուք Պարոն Բաբայան, դուք հաստատեցիք ձեր Պարոն Բաբայան, եթե ձեզ, պարոն Բաբայան, պարոն, դադարեք խոսել։ Ես ձեզնից նույնքան քանակի Ես Ես դադարեցի։ Ինձ օրինակ հետաքրքիր է ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքի լիազոր ներկայացուցիչ պարոն Վարդևանյան, ես գիտեմ, որ ներքևում է եղել։ Պարոն Վարդևանյան, ձեր թեկնածուն, ձեր թեկնածուի իրավունքները, պարտականությունները չեք ցանկանում, պարոն Վարդևանյան, ձեր Ձեր պարտականությունն է, պարոն Հովակիմյան։ Ես այդտեղ պարտականություն չունեմ։ Ամեն պարոն Բաբայանը մասնագիտական գիտելիքներին իրավունք պատշաճի։ Հավաստում եմ։